իրոքը ստավաները իրենց կյանքի ճիշտ ապրեցին, մանավանդ ոչ թե վատ մտադրության, բայց ուսումնական վարժանքների ժամանակ են զոհվել, դա ոչ մի նորմալ երկրի կամ զինուժին հարիշ չի ուսումնական վարժանքների ժամանակ մտածված փոցել ու արդյունք։ Դրանք չմահացան, ոչ էլ զոհվեցին, այլ անմահացան։ Մեր ես մի քանի օր առաջ ասեմ, որ դրանք քանի հայ ժողովուրդը կա, քանի հայոց բանակը կա, հայոց զինվորը, դրանք միշտ օդում ծավալելու են ու պաշտպանելու են մեզ, մեր հայրենիքները։ Հարկ բոլոր նման տաներին, հարկ հայոց բանակին, ևս անգամ որ կարողացավ աշխարհին ապացուցել իր այսօրվա արհեստավարժ պատրաստ լինելը հայրենիքի պաշտպանելու պետական սահմանը։